Este? Ba, ima... Hangist. Am nici normală. Mikhaela gândeați. Կարծում եմ ձերտուն, դե Անին էլ վերևում քնած է։ Դու ինձ են ասա, Լևոնը Անին ինչ է ասել, տեղի ես։ Չէ, պապան չի ասում, պապան ինչ-որ խնդիրներ ունի Միքայելենց ընտանիքի հետ։ Հարցրել եմ, բայց մինչև վերջ երբեք չի ասել։ Անինն է պատմել, Անիից հարցրեցի, բայց ոնց որ չի ուզում ասի։ Դե պնդեիր։ Ne, amot a hostovanele, bă, ți mai am vigea acum ce-am vor. Drama să mă tață. Parză. Nici vor vana catarbă, parză. Lav, ies nici o caroha mă cnele. Mereu înțat hoseți. Băieți... Asta, asta, mi-a măci. Asta. Gidem, hântire levonă ci. Hastat hântire satenă. Մաման ասեց, եթե ամուսնանաս Մարիի հետ, իմացի, որ էլ մայր չունես։